Բարև ձեզ, հարգելի դիտողներ, YouTube-յանի Մալիքի եթերում զրուցելու եմ քաղաքագետ Արա Պապյանի հետ, կարեք բաժանորդագրվել YouTube-յանի Մալիքին և հավանել այս տեսանյութը։ Բարև ձեզ, պարոն Պապյան։ Բարև ձեզ։ Պարոն Պապյան, ի վերջո դուք Նիկոլ Փաշինյանի հայտարություններից հասկացաք, խաղաղության պայմանագրի նախագծում քանի հոդված կա։ Մեկ նշում է 13-ը համաձայնեցված են, 3-ը կիսա համաձայնեցված են, մեկի հետ կապված ընդհանրապես եզրեր չեն գտնում Հայաստանն ու Ադրբեջանը, հետո նշում են 16 հոդված կա։ Ձեզ համար հստակություն կա թե ոչ։ Իմ տեղեկությունները, ինչպես ձերը, իրենց խոսքերի պայմանավորված, բայց ըստ էության դա էական չէ, հիմա 16 կլինի, 17 կլինի, դա զուտ արտաքին կողմ է։ Խնդիրն այն է, որ ես ուզում եմ հիշեցնել, որ Նիկոլ Փաշինյանը այն մարդն էր, որ ասում էր, ոչ մի բան ժողովրդի թիկունքում չեմ անելու, ես կգամ այստեղ, այս հրապարակ և ամեն ինչ ժողովրդի կքնարգեմ։ Հիմա եթե ենթադրենք մինչև 16 ցից 13-ը համաձայնեցված է եւ ինքը պատրաստ է ստորագրել, բայց մենք չիմանանք այս երկրի քաղաքացիներն են յուրաքանչյուրիս կյանքի վրա դա ազդեցություն ունենալու է։ Ինչի մասին են 13 հոդվածները։ Ես ասեմ, որ մեր գործող օրենսդրությամբ եւ սահմանադրությամբ պայմանագրերը, միջպետական պայմանագրերը մինչեւ ստորագրվելը որոշակի գործընթաց պիտի անցնեն, այսինքն իրենք պիտի ստանան համաձայնությունը հարակից նախարարությունների, գլխամասային նախարարությունը պիտի իրենց ուղարկի, այսինքն տվյալ դեպքում արտաքին գործերի նախարարությունն է, այդ ամբողջը պիտի լինի, սահմանադրական դատարանը պիտի կարծիք հայտնի, նախաստորագրվի, խորհրդարանի դիրքորոշումը։ Ըստ էության, իմ կարծիքով, բացի մի քանի հոգուց, որը մեկը չգիտի ինչի մասին է այդ պայմանագիրը, եւ ելնելով նախորդ փորձից, օրինակի համար այդ երրակող հայտարարությունից, մենք հասկանում ենք, որ Նիկոլ Փաշինյանը ոչ միայն վատ բանակցող է, այլ նաև վատ ձևակերպող է, քաղաքական ձևակերպումները շատ անորոշ են տրվում, եւ այսօր մենք հիմա տեսնում ենք, ինչպիսի հենց այդ իսկ պատճառով խնդիրների առջև են կանգնել, որտեղ ամեն կողմը իր ուզած ձևով է մեկնաբանում։ Բայց ես իմ կարծիքն ասեմ, ես չեմ կարծում, որ այդ այսպես կոչած խաղաղության պայմանագիրը կստորագրվի առաջիկա, ինչպես իրենք ուզում են ներկայացնել։ Ինչու Ադրբեջանը չի համաձայնվում Նիկոլ Փաշինյանի առաջարկին։ Բազմիցս խոսել են ձեզ հետ ևս, որ Ադրբեջանի նպատակը, ինչպես թուրքական աշխարհի նպատակը, Հայաստանը որպես պետություն վերացնելն է։ Հիմա այդ փաստաթուղթը, եթե մինչև իսկ անգամ թուղթ է, դա որոշակի խոչընդոտներ է ստեղծում Ադրբեջանի համար։ Լրացուցիչ գլխացավանք, լրացուցիչ ինչ-որ խնդիրներ եւ այլն, դրա կարիքը չունի։ Ինքը կարող է ապրել առանց այդ փաստաթղթի եւ այս վիճակից կորզել հնարավորինս առավելագույն, ինչպես եւ անում է։ Ի տարբերություն օրինակ մեզ, երբ որ մենք հաղթեցինք 94-ին եւ զինադադար կնքեցինք, մենք անգամ այդ ժամանակ զինադադարի մեջ ամրագրեցինք գրավյալ տարածքները վերադարձնելու հարցը եւ ամբողջ բանակցությունները տասնամյակներ նրա շուրջեր այդ որ տալիս ենք, նրա դիմաց ինչ ենք ստանում, միշտ այդ տալու քաղաքական իրենք ոչ։ Հիմա ինչու է այդ հասկացանք, ինչու Ալիևը չի շտապում, որտեւ իրեն պետք չի տա։ Ինչու է Նիկոլ Փաշինյանը շտապում, Ալիևին կներեք, Նիկոլ Փաշինյան չէ նույն բանն, Ալիև Նիկոլ նույնն է, դրամալերի այսպես բայց ոնց է նույնը, նա Հայաստանի ղեկավարն է, այն մեկը Ադրբեջանի ղեկավարն է, ինչպես է նույնը։ Շահերի պաշտպանության տեսանկյունից նա երկուսն էլ պաշտպանում են Ադրբեջանի շահերը, ի՞նչ կապ ունի ձևականորեն ով ինչ պաշտոնյա, այստեղ կարևորը ով ինչ շահ է պաշտպանում, երկուսն էլ պաշտպանում են Ադրբեջանի շահերը։ Դուք ունեք ապացույցներ, որ Նիկոլ Փաշինյանն օրինակ Ադրբեջանի շահերն է պաշտպանում, պարոն Պապյան։ Այո, այո, հենց այդ փաստաթուղթը, որի մասին խոսում է եւ որը մեկը չգիտի ինչի մասին է դա։ Իմ ձեր ճակատագիրը որոշվում է ու մենք տեղյակ չենք։ Այդ ձեւ արվում է միայն օկուպացիոն ռեժիմը, օկուպացված ժողովրդի նկատմամբ։ Այսինքն մենք քաղաքացիներ չենք, անկախ հպատակել չենք Հայաստանի Հանրապետության, որտեղ հպատակներին էին գոնե թակավորները ինչ որ մի բան ասում, մենք դանել տեղյակ չենք։ Հետևաբար, եթե ռեժիմը օկուպացիոն է, հետևաբար թշնամական ռեժիմ է։
Ինքը ոչ միայն խոստած, կրկնում է մեր օրենսդրությամբ եւ սահմանադրությամբ այդպես։ Իշխանությունը պատկանում է ժողովրդին եւ այլն եւ այլն։ Այդ որևէ բանը չկա։ Հիմա վերադառնանք դրա։ Նիկոլ Փաշինյանը գնում է ընտրություններ։ Արտահերթ կլինի թե հերթական, դա արդեն էական չի, առանձնապես մի բան չի մնացել։ Եվ իր համար անհրաժեշտ է մի փաստաթուղթ, մի սովորական թուղթ, որի վրա լինի խաղաղություն բառ։ Եվ այդ խաղաղության բառով ինքը կերակրի մի ժողովրդի մի մեծ զանգվածի։ Կասի, այո, տեսեք, ես վերել եմ այս թուղթը, ասես կթափարի, ինչպես մենք պատմության մեջ ունեցել ենք, չէ՞, ասենք երկրորդ համաշխարհայինից առաջ։ Թափարի եւ կասի, տեսեք, ես վերել եմ խաղաղություն եւ մենք խաղաղ կապրենք եւ այո, այդ բառը շատ լավ բառ է։ Սովետական տարիներին մի լավ ֆիլմ կար, նույնքան էլ լավ չէր, բայց հետաքրքիր էր։ Լատինամերիկյան Չիլի մասեր կոչվում էր այդ քաղցր բառը ազատություն։ Մենք կարող ենք ասել այս օպերացիան, որ իրականացնում է Նիկոլ Փաշինյանը, այդ քաղցր բառը խաղաղություն։ Ինք էս խաղաղության բառի շաքարակալում է ամբողջ այդ դառնությունը եւ դառնում ժողովրդին տացնելու է եւ ընտրությունների ժամանակ որպես նվաճում է ներկայացնելու, որտեղ ինքը այլ նվաճում չունի։ Նիկոլ Փաշինյան իր խոստումներից որևէ մեկը ոչ կոռուպցիայի դեմ պայքարը, ոչ, ասենք, տնտեսության զարգացումը, ոչ, չգիտեմ, խաղաղությունը, որևէ ոչ Հադրութի եւ Շուշիի ազատագրումը, հիշենք, որ 21 թվականի ընտրությունների ժամանակ դա ընտրական ծրագիր է եղել, ոչ ոք չի իրականացրել։ Այստեղ խաղաղությունը գոնե թղթի վրա փորձում է ունենալ, որպեսզի ներկայացնի։ Ես ճիշտ ասած զարմացած եմ, ինչու Ալիևը չի ընթառաջում։ Նրան միգուցե ընտրություններից առաջ կընթառաջի։ Այո։ Դե հենց քաղաքաններին այդ հարցը եւս տալիս ենք ներողություն, եւ օրինակ իշխողուժի ներկայացուցիչներից մեկը ԿՊ ֆրակցիայի քարտուղար Արթուր Հովանեսյանն ասում է, դուք չեք տեսնում աշխարհում ինչ զարգացումներ են տեղ ունեցել, աշխարհակաղակական ինչ փոփոխություններ են տեղ ունեցել, եւ իր ասացի դրամաբանությունն այն է, որ իրավիճակ է փոխվել եւ 21 թվականի նախընտրական ծրագիրը այլևս կենսունակ չէ։ Սա ընդունելի, ընկալելի պատասխան կարող է լինել իշխողուժի կողմից, թե ոչ, հաշվի առնելով, որ իշխանության գալիս են 5 տարով եւ 5 տարվա պլան են ժողովրդին ներկայացնում։ Այո, բայց երբ որ փոխվում այնտեղ իրավիճակ, որը չեն կարողանել, ասում են կներեք ժողովուրդ ջան, աշխարհական վիճակը փոխվել է, մենք չենք կարող իրականացնել, հրաժարական են տալիս, գնում են եւ արդեն նոր ծրագրերով հաշվի առնելով այդ աշխարհական իրավիճակի փոփոխություն գալիս են իշխանության կամ չեն գալիս։ Այն ժամանակ ասում են, մենք ձեզ խոստանում ենք Շուշին ու Հադրութի հետ վերան, հիմա կներեք, չեն կարող, ձեզ խոստանում ենք Սյունիքի կեսը պահել։ Այդ ծրագիրով են առաջ գնում եւ բանը, սա է, աշխատմիշտ այդպես է, ի՞նչ կապ ունի վիճակափոխվել։ Միշտ էլ, եթե պիտի պատրվակ մանգա որևէ քաղաքական ուժ չանելու համար, միշտ էլ կանի, իսկ ինչ վերաբերում է վիճակափոխվել, այդ երբ չի փոխվում, որ ես արդեն բավականին տարիքով մարդ եմ, միշտ էլ հիշում եմ, միշտ էլ քաղաքական իրավիճակը փոխվել է, միշտ էլ քաղաքական իրավիճակը ասում են, որ անկայուն է, միշտ էլ ասում են, որ գիտեք, հիմա շատ դժվար ժամանակներ են։ Գոնե 90-ականների սկզբից այդ անընդհատ այդ թեման կար մեր անկախությունից ի վեր։ Հետևաբար դա պատրվակ է եւ չի կարող հիմնավոր պատճառ լինել։ Պարոն Պապյան, դե լավ, երբ են ասել Սյունիքի կեսը խոստանում ենք պահել։ Հա, օրինակ հասկացում եմ, չէ, ես իշտ լավ չհասկացած, ես ասացի, եթե աշխարհական վիճակ է, թող ասեն փոխվելա, չեն կարողանում հետ վերենք Հադրութն ու բանը, բայց Սյունիքի կեսը կպահենք, որտեղ վաղը միսօր կասեն, որ այն կեսը, որ տարան մեզանից, էլի աշխարհական վիճակ է փոխվել։ Գիտեք, ինձ որպես Հայաստանի քաղաքացի չի ուզում ինչա կատարվել եւ իրենք ինչ պատրվակ են, ես ուզում եմ, որ իմ երկիրը լինի ազատ, իմ երկիրը լինի անկախ, իմ երկիրը լինի հզոր եւ իմ ազգային շահերը ի կատարածվեն։ Իրանք չեն կարող, թող գնան կա ուրիշ մեկը, էլի չի կարող, թող նա էլ գնա մյուսը գա։ Սա է, թե չէ, եթե պիտի փորձենք պատրվակներ գտնել ամեն մեկս արդարացնելու համար, միշտ էլ ծեվա։ Դու գնացեք, մտեք բանդ, 100 հանցագործի հետ խոսեք, 199-ը ձեզ հիմնավորված կասի, որ ինքը մեղավոր չի, այլ իրավիճակն էր մեղավոր, չգիտեմ, դառը մանկությունը, շրջապատը, բայց ինքը անմեղ է։ Հիմա սրանց դա, հատկապես պիտի ԿՊ-ն ասենք, որ շատ մեծ սեր ունի բոլորի վրա, ամեն ինչի վրա մեղքը բարդելու,
հներ, նորեր, միջավայր, չգիտեմ, անդիմություն, Woodrow Wilson, բոլորը մեղավոր են բացի իրենցից։ Այո։ Պարոն Պապյան, նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետը ինչու է այս փուլում ակտուալ դարձել։ Որովհետև ռուսական կողմը ընդում է, որպիսի միջանցքը բացվի, կամ ճանապարհը, կամ ապաշխարժապակ, ինչպես ով կուզի, պայմանական կոչենք միջանցք։ Հիմա, քանի որ Հայաստանի իշխանությունները հասկանում են, ինչպես նաև դրսից հասկացնում են, որ այդ միջանցքը չպետք է տրվի, իրենք ման են գալիս արդեն պատրվարկներ, դա չիրականացնելու համար։ Իրենք ասում են, որ մենք չենք կարող իրականացնել, եւ ճիշտ են ասում այս հարցով։ Միայն 9-րդ կետ, քանի դեռ մյուս բոլոր կետերը չի իրականացվել։ Թեև արդարության համար էլի նշենք, այդ մյուս բոլոր կետերի իրականացման մասին էլի չեն խոսում իրենք։ Դա սկսեցին հակադրել զուգահեռ այդ միջանցքի խոսակցության բանալ։ Կապվածա կարծում եմ միջանցքի շուրջ խոսակցությունների ակտիվացման հետ 9-րդ կետը։ Բայց ինչու Ռուսաստանը հիշեց այդ 9-րդ կետը, որ պետք է միջանցք բացվի, այսպես ասած, ինքը գա վերահսկի, օրինակ 2 տարի լուրը։ Ռուս-իրանական հարաբերությունները բավականին լարվել են։ Եվ դա լարվել է շատ մեծ աշխարհաքաղաքական պատճառներով, մասնավորապես Իրանում ընտրությունների եւ այնտեղ, այսպես ասած, ավելի համատաբար, ես ընդգծում եմ, համատաբար արևմտամետների իշխանության գալով եւ ձգտումով արևմուտքի հետ ինչ որ լեզու գտնենք։ Պատահական չի, որ եւ Փեզեշկյանի եւ նրա տեղակալ Զարիֆի նշանակումը, որը հայտնի է իր, այսինքն նախկին արտգործնախարարներ, արևմուտքի հետ լեզու գտնելու առումով մեջտեղ եկա։ Հիմա Ռուսաստանի հույսը ապա շրջափակվելու, դա Ռուսաստան, Ադրբեջան, Իրան հնկական օվկիանոս գիծներ, եւ պատահական չի, որ դրա մասին Բաքվում բաց հայտարարեց Պուտինը իր օգոստոս 18-19-ի այցի ժամանակ։ Հիմա, քանի որ Իրանի հարցը բարթանում է եւ ստարա ռեշտ հատվածը, որը պիտի Իրանը արդեն քանի տարի է 10 տարուց ավելա կառուցի չի կառուցում անգամ, այն դեպքում, երբ որ 1.3 միլիարդ դոլար Ռուսաստանը վարկ տվեց դա կառուցելու, բաց այդ դարձ որ Իրանը առայժմ փորձում է արևմուտքի հետ լեզու գտնել, որ նշանակա չի մասնակցելու Ռուսաստանի ապա շրջափակմանը։ Հետևաբար Ռուսաստանի միակ ճանապարհը դուրս գալու միջազգային շուկա դա Ադրբեջանից Հայաստանի Զանգեզուրի վրայով, Նախիջևանով, Թուրքիա դուրս գալ եւ դեպի միջերկրական ծով դեպի միջազգային շուկա։ Եթե օրինակ Ադրբեջանը առանց այդ միջանցքի էլ Վրաստանի վրայով Թուրքիա այդ կապ ունի, գիտեք Թիֆլիս կարս երկաթուղով, Ռուսաստանը դրանից էլ չի կարող օգտվել, որտեղ վրացա ռուսական հարաբերությունները շատ լարված են, գիտեք, առ այսօր դեռ չունեն պաշտոնական դիվանագիտական հարաբերություններ, եւ ընդհանրապես Ռուսաստանի ակտիվացումը վերջի շրջանում Վրաստանում պայմանավորված է այդ հանգամանքով։ Այսինքն իրանք զուգահեռ աշխատում են նաև վրացական երթուղու վրա, եւ պատահական չի, որ Իվան Իշվին հայտարարեց, որ վրացական երազանքը ինքը կգլխավորի ընտրություններում եւ ինքը այդ ռուսական թևը առաջ է տանում։ Հա, չեն խոսում, հիմա ավելի կարճ պատասխանեմ, Ռուսաստանը չեն խոսում, որտեւ կար իրանական երկաթուղին եւ երթուղին, հնարավոր երկաթուղին եւ երթուղին, հիմա դա փակվում է։ Դրա համար մնում է միայն Ադրբեջան, Վրաստան, Թուրքիա գիծը, որ էլի փակա, ուրեմն գործող միակ հնարավորը Զանգեզուրի միջանցքն է իր համար։ Այսինքն, այսօր Ռուսաստանը ամենաշահագրգռված կողմն է։ Անկամ Թուրքիան ու Ադրբեջանը Զանգեզուրի միջանցքով այդքան շահագրգռված չեն, որտեղ իրենք հնարավորությունն են միևնույնն է Իրանի տարածքով, ինչպես եղել է տասնամյակներ շարունակ, կամ Վրաստանի տարածքով իրար հետ կապվել, իսկ Ռուսաստանը այդ հնարավորությունը չունի։ Պարոն Պապյան, տեսեք, Ռուսաստանը հիմա կոշտ հայտարարություններ է անում միջանցքի հետ կապված, մեղադրանքներ կան, Մոսկվայից հայտնում են, Երևանից արձագանքում են, բայց սա միայն կմնա այսպես քաղաքական հայտարարությունների մակարդակում, թե իրավիճակը օրինակ դուրս կգա վերահսկողությունից։
Գարցում Ռուսաստանը կփորձի իր բոլոր հնարավորությունները Հայաստանում օգտագործել։ Բայց իմ կարծիքով Ռուսաստանը չի կարող որևէ լուրջ հաջողությունների հասնել Հայաստանում, որովհետև ըստ էության Հայաստանի ժողովուրդը մեծ մասամբ արդեն հասկացել է ռուսական երկդիմի քաղաքականության նենգեությունը եւ դրան կողմնակից չի։ Պարզապես վատնեն է, որ մեզ մոտ ժողովուրդը դեռևս մտածում է հնի եւ ներկայի նախկինների եւ ներկաների այդ դրա մեջ եւ աստորեն ստացվում է, որ Ռուսաստանն էլ է դրա վրա խաղում, այսինքն ինքը ասում է, որ այ ես ներկային չեք ուզում, ես կբերեմ, ոնց որ ասած, նախ իմ մարդկանց։ Հիմա ես ձեզ մի բան էլ ասեմ, այլևս իմ կարծիքով եւ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը դադարում են լինել Ռուսաստանի հիմնական խաղացողները։ Ես վստահ եմ, որ առաջիկայում Ռուսաստանը խաղադաշտ կմցնի նոր թարմ երիտասարդ ուժեր, ինքը փորձեր է անում ինչ որ նոր մարդկանց հետ կապված նոր բանի, բայց մենք դա կտեսնենք, այսպես ասած, ինչպես ինքը տեսավ, որ թուրքերը հաջողության հասնում են Նիկոլ Փաշինյանին կառավարելով, կառավարում են Հայաստանը, ինչ կարիք կա Հայաստանի զինված ուժերին պարտության մաքրել, եթե մի ստորագրությամբ կարելի է քարավաճառը հետ ստանալ։ Նույն տարբերակով իրանք են մտածում, ինչու մենք պիտի հսկայական աշխատանք, մի գուցե Հայաստանում բերենք այն մարդկանց իշխանության, ովքեր որ պատրաստ կլինեն սիրուն ձևակերպմամբ բան անել, այդ միջանցքը տալ։ Դա Ռուսաստանի սցենարն է։ Դա Ռուսաստանի սցենարն է, այո։ Ում կբերի օրինակ։ Չգիտեմ, բազմաթիվ նոր խաղացողներ օրը մեջ մեկը տեղից ելնում է, սկսում է Ռուսաստանի գովքը անել, ինչ որ նոր մարդիկ կան, բան, որտեղ օբյեկտիվորեն հասարակությունը իշխանապողություն ուզում է, զզվել է սրանից, հասկանում է, բայց բանով, այսպես ասած, այն վերահսկողությունը, որի տակ Նիկոլը պահում է եւ հսկայական հակապրոպագանդա իրականացնում, ինքը հաջողությամբ չեզոքացնում է ռեալ ուժերին, պրոարևմտյան ուժերին եւ այլն եւ այլն, դաշտը ավելի բաց է մնում այս նորելուկ պրոռուսականներին, տեսնենք։ Ես չեմ կարծում, ոնց եմ գրում, ես չեմ կարծում, որ Հայաստանում որևէ պրոռուսական ուժ հասնի հաջողության, միակ տարբերակը կոստ ուժի կիրառումն է Ռուսաստանի կողմից, որը ես չեմ կարծում ինքը կարողանա հաջողության հասնել, որովհետև կոստ ուժի կիրառման դեմ Հայաստանում դեմ է Միացյալ Նահանգները, դեմ է եւ Իրանը։ Առնվազն երկու հարևան երկրները դեմ են դրան եւ լուրջ երկրներ են, նո ամերիկան հարևանն է, բայց իր ներկայությամբ հերոա, բայց հարևանն է ներկայությամբ ընդհանրապես արևմուտքը, դրա համար ես չեմ կարծում այդ հաջողության կհասնի։ Կոշտ ուժը ինչ է ենթադրում Պարոն Պապյան։ Ուժի ենթադրումը կոշտ ուժ։ Ամեն ինչ, դրա մեջ մտնում է ամեն ինչ։ Ամեն ինչ։ Դե ինչ օրինակ հարցակում Հայաստանի վրա։ Հայաստան քաղաք չկա, ինքը Հայաստանում զորքեր ունի։ Գյումրիում ով է կանգնած, թե այնտեղ տակը բան չկա։ Չէ, ես ձավարեմ, ասում ինքը էլ չի կա, նայ։ Ցավոք սրտի, թե բարեբախտաբար չգիտեմ, ռուսների կարողականությունը բավականին տկարացած է։ Եվ իրանք կերծիկ են ներկայացնում։ Ես չեմ կարծում, կարճ ասած, այն ուժը, որ չկարացավ իրական գնահատել Ուկրաինայում ստեղծված իրավիճակը եւ Պուտինին զեկուցեցին, որ 3 օրում կմտնենք եւ կարա ռեալ վիճակը գնահատի Հայաստանում, բայց ինչ որտեղ դա վատ է, որտեղ իրեն կարող է կեղծ հույսեր տան բանին, Պուտինին, այ եթե դուք, չգիտեմ, այսպես բաները մենք անենք, ապա ժողովրդից աջակցություն կստանանք, հետո չեն ստանա եւ դա կարող է լուրջ բախումների բերի Հայաստանում, բայց ելի եմ կրկնում, քանի որ Հայաստանում ռուսական իշխանության հաստատմամբ շահագրգռված չեն ոչ ամերիկան, ոչ Իրանը, ապա ռուսների այդ հարցում հաջողության շանսը շատ փոքր է։ Եվ հասարակությունն էլ դեմ է դրան։ Թեև կան լիքը քաղաքական ուժեր, այդ թվում նախկինները, որ դրա կողմ են, բայց հասարակությունը մեծ մասամբ դեմ է։ Դուք նաև այդ եզրահանգմանը եկաք այն բանից հետո, երբ որ
ռուսական համարվող ուժերից մեկի հետ փորձում էիք իշխանապահություն անել, պարոն Պապյան, եւ հաջողության չհասակ։ Հարցը ուզեմ հստակ տակ, ով է ռուսական համարվող ուժը։ Բագրատ Գալստանյանի ղեկավարած շարժումը։ Բագրատ ցանկացած ուժ գնահատվում է իր հրճակած նպատակներով։ Բագրատ Գալստանյանի շարժումը սկսեց Կիրանցի, այսպես ասած, շարժումը Տավուշի գյուղերը չորսուը չանձնելու կարկախոսով։ Մենք աջակցել ենք այդ հարցով։ Արդյոք դա պրոռուսական գիծ է, իհարկե ոչ։ Հիմա Բագրատ Գալստանյանը պահանջել է Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, եւ այստեղ ուշադիր, անցումային շրջան, ժամանակավոր կառավարության եւ արտահերտ ընտրություններ անաչար, արդար եւ այլն, որը մեր ծրագրային հիմնադրույթներից է։ Արդյոք դա պրոռուսական է, իհարկե ոչ։ Ո՞վ պրոռուսական, ի՞նչ հարցով ենք աջակցել։ Ուրիշ ո՞ր հարցով ենք մենք աջակցել կամ համագործակցել։ Ուրիշ ոչ մի։ Ոչ մենք ենք պատասխանատու Բագրատ Սրբազանի կապերի, քայլերի համար, որ ինքը մեր։ Ինչու՞ չենք ասում, որ Բագրատ Սրբազան, եթե մենք ասած համագործակցում ենք, եթե ինքը հանդիպում է, ասենք, նախկինների հետ, ասում ենք պրոռուսական, ինքը մեր հետ էլ է հանդիպում, դա ասենք պրոարևմտյանա։ Քեք ասեմ պրոռուսական է, եթե խոսքը հանդիպումների մասին է, մեր հետ էլ է հանդիպում, ասենք պրոարևմտյան ուժը։ Կրկնում եմ, ամեն մի շարժում գնահատվում է այն նպատակներով, որին հետամուտ է։ Առավել եւս, այստեղ կոալիցիա չի, սա հստակ նպատակի շուրջ առաջացած համախմբում է, որի մասին մենք ամիսներ, եթե ոչ տարիներ շարմակոսում ենք, համախմբում հստակ մի խնդիր լուծելու իշխանապետությունը հաշվում է ժողովրդավար եղանակով նոր ընտրությունների անցկացում։ Այո, պարոն Պապյան, հիմա դուք կաք ԱԺԲ-ն կա, թե դուրս է եկել այդ շարժումից։ Մենք պաշտոնապես դուրս չենք եկել, բայց մենք ստիպված ենք եղել բարբերաբար տարբեր պաշտոնական հայտարարություններ անել, տարբեր միջոցառումների կամ քայլերի հետ մեր համաձայն չլնելու եւ չմասնակցելու մասին, որպիսի ինչպես ձեր մոտ թույլ կարծիք չստերցվի, որտեղ երբ որ շարժումը սկսում է դուրս գալ իր օրակարգից, այսինքն իշխանապողության օրակարգից, եւ սկսում է արդեն աշխարհակառակական եւ այլ հարցերի անդրադառնալ, օրինակ Արցախի անկախության, անկախ պետության գաղափարին նման հարց շարժման առջև դրած չի եղել։ Նման հարցի շուրջ կոնսենսուս չկա։ Կոնսենսուս կա Նիկոլին գցելու, բայց ոչ սրա հետ։ Հետևաբար մենք հայտարարեցինք պաշտոնապես, որ մենք չենք կիսում Արցախի անկախության գաղափարը, մենք Արցախը համարում ենք Հայաստանի Հանրապետության մաս, եւ դա համարում ենք ոչ միայն ոչ օգտակար, այլ վնասակար եւ վտանգավոր։ Իսկ այդ հարցի շուրջ չկա։ Նույն ձևի, երբ որ ինչ որ քննարկումներ ա լինում, ինչ որ ոչ մարդիկ Ռուսաստանի գովքն են անում, մենք եւս հայտարարում ենք, որ դա իրենց տեսակետն ա, դա չի կարող ընկալվել որպես բոլորի տեսակետ։ Մենք մերն ունենք եւ մենք գտնում ենք, որ Ռուսաստանը այսօր Հայաստանի թշնամի երկիր ա, սա ուզում եմ շեշտել, թշնամի երկիր ա, եւ Հայաստանի ապագան եւ փրկությունը գոնե այս էտապում արևմուտքի հետ ա։ Իդեպ, մենք սեպտեմբեր 20-ին այն մեկ տարելիցին առաջի տարելիցին Արցախի հայության բռնագաղթի ստեղծան սկսելու, մենք առավակ են կազմակերպում ազատության, մենք ասելով արդեն նկատեմ ազգային ժողովրդավարական բևեռը հանրավակ է կազմակերպում ազատության հրապարակում ամսի 20-ին ժամը 3:06-ից, հետո ջայերով երթ ենք անելու դեպի Ռուսաստանի դեսպանատուն, որպես Ռուսաստանը հիմնական պատասխանատու երկիր այդ բռնագաղթի։ Այո, մենք համաձայն ենք այն տեսակետի հետ, որ այդտեղ մեծ մեղքի բաժին ունի Նիկոլ Փաշինյանը եւ իր վարչախումբը, այդտեղ մեծ մեղքի բաժին ունի Արցախի ղեկավարությունը, այդ ողբերության մեջ մեծ մեղքի բաժին ունի Հայաստանի
եւ Արցախի նախկին ղեկավարությունը ղեկավարները սխալ, այդ բոլորը իրենց մեղքի բաժինն ունեն, բայց ամենամեծ մեղքը Ռուսաստանինն է, որովհետեւ նա էր պարտավորվել եւ զորքել մցրել էր եւ արգելել էր այլ զորքերի ներկայությունը այնտեղ, ինքը պիտի ապահովեր այդ ժողովրդի ապահովությունը եւ խաղաղ կեցությունը, ինքը չի ապահովել։ Մնացածը արդեն լիրիկա է։ Հետևաբար մենք գտնում ենք, որ հիմնակար մեղավորի անունը պիտի ասվի եւ պիտի ասվի երեսին։ Այո։ Պարոն Պապյան, տեղի ունեցել Բագրատ Գալստանյանի, Քոչարյանի, Սերսարքսյանի հանդիպումը, դուք ինչպես եք սա մեկնաբանում, նորմալ եք համարում, մտահոգված եք։ Բագրատ Գալստանյանը ունի մի ցանկություն միտում, այսպեսաց համախմբելու բոլորին, որպես միգուցե որպես հոգևորական ինքը ճիշտ է, բայց որպես քաղաքական գործիչ դա չի կարող աշխատել։ Գիտեք, հոգևոր աշխարհում կա ապաշխարանքի հասկացություն, այնտեղ ապաշխարում են եւ հետո վերջի դատաստանը ի վերջո Աստծո ձեռն է եւ այլն։ Աշխարհի կյանքում այդպես չի, աշխարհի կյանքում չկա ապաշխարանք, աշխարհի կյանքում կա դատարան։ Եվ մեր համոզումն է, եւ դրա մասին մենք ասենք Բագրատ Սրբազանն էլ ենք ասել, միշտ իրեն էլ բարձրացան կողևալը, որ հստակ պիտի մեղավորների անունները նշվեն եւ հստակ բոլոր հանցագործները պիտի պատժվեն։ Իսկ այն, որ Հայաստանի այսպես չակերտավոր անկախ Հայաստանի 4-ը վարչախմբերն էլ մեղավոր են, տարբեր չափերի, բայց մեղավոր են այս ողբերգության համար եւ պիտի տրվի գնահատական, ավելին մենք վստահապես հանդես ենք եկել Հայաստանի օկուպացիայի սկզբից 1920 թվականի դեկտեմբեր 2-ից առ այսօր քաղաքական գնահատական տալուն, սա շատ կարևոր է, քաղաքական իրավական գնահատական տալու օպոզիցիային, իսկ վերջին շրջանին ովքեր որ ենթակա են ըստ օրենքի քրեական պատասխանատվության, դրանք էլ եւս մի քրեական պատասխանատվության ենթարկվեն։ Եթե մեզ համար ընդունելի լիներ որևէ հանդիպում Քոչարյան, Սերսարյան, Տեր-Պետրոսյան, հենա մենք կհանդիպենք, այսքան տարի է, առնվազն 3-4 տարի, եթե ոչ ավել, քաղաքական պայքարի մեջ ենք։ Մի անգամ մենք հանդիպել ենք, չենք հանդիպել։ Ուրեմն մեզ համար իրանք անընդունելի են, բայց մենք չենք կարող մեր հայացքները պարտադրել այդ շարժման բոլոր մասնակիցներին, ներառյալ նաև Բագրատ Սրբազանին։ Բայց այսինքն դուք միացել եք մի շարժման, որի առաջնորդը միացել նորից սխալ բառ եք կիրառում։ Մենք հարցս ավարտեմ, հետո դուք կանձնատեսիանի, մենք համագործակցում ենք Նիկոլ Փաշինյանի անօրինական դավաճան, ազգակործան իշխանությանը տապալելուն։ Եվ մենք համագործակցենք ցանկացած ուժի հետ, ով կդնի այդ նպատակը, եւ այստեղ ուզում եմ հատուկ շեշտել, որից հետո կլինի անցումային շրջան, որոշակի օրենսդրական փոփոխություն, ժողովուրդը կորոշի ով է գալու իշխանության։ Դա չի շակում, որ մենք ենք գալու իշխանության։ Դա ժողովուրդը, մենք Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի հետ կհամագործակցենք։ Ոչ, մենք չենք համագործակցի Սերսարքսյանի ու Ռոբերտ Քոչարյանի հետ։ Ինչու՞, նրանք էլ են դրել Նիկոլ Փաշինյանի ձեր ասած այդ անօրինական եւ այլ։ Մենք հայտարարել ենք, մենք հայտարարել ենք, որ ադիոս այդ բառն հոտար բառն հակիրառվել, ադիոս, չէ, ինչու՞, որովհետեւ մենք գտնում ենք, որ իրենք պատասխանատու են այս վիճակի համար։ Իրենք պատասխանատու են։ Եկեք Սրբազանին եւ Քոչարյանին ու Սերժին իրար հետ չամեմատենք։ Սրբազանը չունի այդ մեղքի բերը կամ ավելի ճիշտ հանցանքի բերը, ինչ որ Քոչարյանն ու բանը, դուք ստացվում է, որ դուք ուզում եք նույն հարցության վրա գնաս, մենք նրանց հետ էլ չենք համաձայնվում։ Ես հարց եմ տալիս, ես բան չեմ ասում, ես հարց եմ տալիս։ Սրբազանին կարելի է Սրբազանին մեղադրել, որ նա ինչ որ մի բան չի կարողացել, բայց ով ասես, որ պիտի կարողանալ։ Եկ էլ շատ բան չենք կարողացել անենք։ Գիտեք, ցանկացած գործ, որպեսի դրական արդյունքի ասնի, ինքը միած այնց երկար շղթա է, որի մեջ բազմաթիվ օղակներ կան, եւ այդ օղակներից յուրաքանչյուրը դու հաջողությամ պիտի ավարտես, որպեսի ընդհանուր գործը հաջող լինի։ Բավական է մի օղակ այդ շղթայի մեջ չաշխատի, այդ քո ամբողջ գործը անհաջողության կմատնվի, անկախ
դրան նախորդ 20 օղակ դու լավ իրականացրել ես թե չէ։ Դրա համար ցանկացած գործ, երբ որ սկսում են մարդիկ, հավանականությունը, որ կարող է չաջողի, շատ է։ Բայց այստեղ ես դուք շուտ եք բանանում դագաղին մեր խփում։ Գիտեք, այսինքն ինչ է եղել։ Այսինքն հա հունիս օգոստոս ամիսը բնական էր, որ շարժումը պիտի լիներ ավելի հանդարտ։ Հիմա սեպտեմբերի շարժումը ինչու պետք է հանդարտ լիներ, ինչու է բնական, հայրենիքը ամրան ամիսներին վտանգի մեջ չի լինում։ Բնական պայմաններով միշտ հուլիս օգոստոսին է ձևա եղել։ Հայրենիքը շոքին փրկել է, շոքը բան պապյան։ Ոչ, շոքի մասին չի խոսում։ Իս երկրում ապրում է մի բուրժ ժողովուրդ, այս մի բուրժ ժողովուրդը հուլիս օգոստոսին Երևանից գնում է կամ շրջանները կամ այլ քաղաքներ, շոքը իրանց վրա է ազդում որտե՞ղ ցուցարարների։ Դուք մի մոռացեք, ոմանք համատում էին Հայաստանը Բանգլադեշի հետ, ասում են այ Բանգլադեշի ժողովուրդը տեսեք ցույց արեց մի միլիոնանց իշխանություն գցեց Հայաստանում, ժողովուրդը չի կարողանում։ Այ Բանգլադեշում 128 միլիոն մարդ է ապրում, միջին տարիքը բնակչության 27 է։ Հայաստանում 2 միլիոն մարդ է ապրում, երբի միջին տարիքը արդեն 50-60 է։ Ծերերն ավելի շատ են, քան երիտասարդները։ Այդ սա հաշվի պիտի նստեն։ Դրա համար, ասում եմ, բնական էր, որ հուլիս օգոստոսին այդպես պիտի լիներ, սեպտեմբեր օկտեմբերին կլինի ավելի ակտիվ։ Հիմա կաջողվի դա անել սրբազանի հետ։ Կանենք սրբազանի հետ։ Չի հաջողվի անել սրբազանի հետ։ Մենք սրբազանից առաջին ենք այս պայմանը պայքարը սկսել։ Հետո ենք շարունակելու։ Էլի մենք անելու ենք, շարունակելու ենք։ Միասին թե առանձին դա կյանքը ցույց կտա։ Այսօրվա փուլում մենք ունենք մեր պայքարը զուգահեռ, որը վարում ենք, բայց վերջնականապես դեռևս մեր կապերը չենք խզել այդ շարժման հետ, որտեղ դեռևս եւ կրկնում եմ, մենք համագործակցում ենք հստակ մի հարցի շուրջ։ Այդ հարցով համագործակցում են մնացած թեմաների շուրջ, նախկինների վերաբերյալ, աշխարհակական դեդմիշների հետ մենք չենք բանանում, չենք խառնվում։ Պարոն Պապյան, այսինքն ձեզ չի մտահոգում, որ դուք միջնորդավորված Քոչարյանի հետ, Սերժ Սարգսյանի հետ նույն կացայի մեջ եք։ Չի մտահոգում, որտեղ մենք նույն կացային մեջ չենք։ Այդ համատությունները շատ սխալ են։ Ինչու՞։ Ձեր մեջտեղը մի Բագրատ Գալստանյան է, ձեզ եւ Քոչարյանին բաժանում։ Բագրատ Գալստանյանի հետ ենք համագործակցում։ Բայց նրա աջ կողմում դուք եք ձախում Ռոբերտ Քոչարյանը կամ հակառակը։ Ոնց ձախում ոչաչում, դուք շատ պարզունակ եք ուզում ես ամբողջը սա, կետ այդպես չի, ես նորից եմ կրկնում։ Կա շարժում, որը որդեգրել է մասամբ մեր ենք հայլերը, որի շուրջ մենք խոսել ենք, այսինքն իշխանապողություն, ժամանակավոր անցումային շրջան, արդար ընտրություն։ Այդ հարցով ի սկզբանե համագործակցել ենք, համագործակցում ենք։ Մնացած հարցերը այդ արդեն յուրաքանչյուր գործ են։ Հիմա Բագրատ Սրբազանը ես 2 օր առաջ մի հատ հանդիպում եմ ունեցել։ Հիմա Բագրատ Սրբազանը դրա համար պատասխանատու դիլնի ես ու հետը ոչ եմ հանդիպել։ Էն կարող է վաղը պարզել, որ ես հանցագործ եմ։ Ասենք հիմա ապտի ասենք դուք նույն կացայի մեջ եք, չէ։ Այդ հարցի շուրջ եք համագործակցում, այդ հարցի շուրջ։ Դուք առաջնորդը չեք, է ախր, պարոն Պապյան։ Ինչ։ Դուք առաջնորդը չեք այդ շարժման, իսկ նա առաջնորդն է։ Լավ, սեպտեմբերի 22-ին ի՞նչ է սպասվում։ Դե դամար ասում ենք համագործակցում ենք, մենք չենք ասում առաջնորդում ենք։ Ես բառերը կարծեմ ճիշտ եմ օգտագործում։ Դրա համար էլ մենք կոչում ենք Բագրատ Սրբազանի առաջնորդած շարժում կամ Սրբազան շարժում եւ այլն, մենք դա մեզ չենք վերագրել։ Մենք համարում ենք, որ մենք ուժերից մեկն ենք։ Գուցե էապես տարբեր, թե գուցե այլ հաստատապես էապես տարբերվող մնացած ուժերից, որտեղ ցավոք սրտի մնացած ուժերի մեծ մասը պրոռուսական ուժեր են, հետեւաբար դրանք նախկիններն են, բայց մենք չէ, հա, մի քաղաքում կրկնում, մի հարցի շուրջ։ Եվ այդ հարցն այստեղ այսօր դա է, այսինքն դրված։ Կլինի այդ հարցը լուծել մեր ասած ճանապարով։ Կլինի, չլինի, մենք էլի մեր պայքարը կշարունակենք մեր հնարավորության եւ ընդունելի ձևերով։ Պարոն Պապյան, սեպտեմբերի 22-ին ի՞նչ սպասել։ Գիտեմ, մենք հրավեր ենք ստացել մասնակցելու, ներկա գտնվելու այդ, այսպես ասած, ակտիվի ժողովին,
վերջնական որոշում չկա, շատ բան պայմանավորված կլինի, մենք որոշ բաներ հստակեցնելու կարիք ունենք, մենք պիտի հասկանանք ձեր ասացի նման, ով է խոսալու, ինչ է խոսալու, ինչ հարցեր է դրվելու եւ այլն, որպեսզի չասեք այ դուք այդ ներկա եք գտնվում, հետեւաբար այն ամեն մի հնչած խոսքին դուք կիսում եք, չէ, եթե դուք անգամ դալիճում եք գտնվում եւ մարդիկ ինչ որ բաներ են ասում, դեռևս չի նշանակում, որ դուք կիսում եք այդ հնչած մտքերը։ Օրինակ ԱԺԲ-ն առաջ կքաշի հարցը, որ Բագրատ Գալստանյանը եւ իր շարժումը գնահատական տան Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին, Լևոն Տեր-Պետրոսյանին, Ռուսաստանին, որտեղ առաջ քաշի։ Ընդհանրապես իր հետ հանդիպմանը կամ այդ գաղափարախոսություն առաջտանելու եք, որ նախկինների արածներին քաղաքական գնահատական տրվի, ինչը մինչ այս չի արվել։ Ուրեմն ասեմ ձեզ, մենք ոչ թե ասում եք առաջ քաշի, մենք բազմիցս առաջ են քաշել այդ հարցերը։ Եվ ինչ է ասել նա։ Դա ինչ որ դուք տեսնում եք հիմա։ Դե ես ձեր փակ հանդիպմանը չեմ եղել, չեմ կարող։ Դրաման ես չեմ ասում, հանդիպումը փակա չեմ ասում։ Ես ասում եմ այնքանով, որքանով բազմիցս առաջ են քաշվում բոլոր այդ հարցերը եւ ավելին։ Ավելիով առաջ քաշվում։ Դրա եւ աշխարհակարգական եւ նախկինների եւ Հայաստանի ապագայի հազար մի ծրփազանու ունի իր մտքերն ու իր դատողությունները այդ հարցերի շուրջ, որի մասին ես չեմ կարող այստեղ բարձրացնել, եթե ինքը ձեզ հարցազրույց կտա, իրեն հարցրեք, թող ինքը ավելի մանրամասն ձեզ պատմի։ Շնորհակալություն պարոն Պապյան հարցազրույցի համար։ Ընդունեմ։